Խորհրդանական Հանրապետությունը իմ կարծիքով այդքան էլ համապատասխան չի պատերազմող երկրին։ Մեզ հրամցվել է այնպիսի կառավարման ձև, որը ընդհանրապես մեզ համապատասխան չի։ Եթե աշխատողը վստահ է, որ ինքը որևէ աշխատատեղից զրկվելով կարող է շատ հեշտությամբ գտնել այլ աշխատատեղ, ինքը երբևէ չի անդուրժի իրավունքների ոտնահարում։ Կային այդպիսի դասախոսներ, որոնք մեծամտորեն էին վերաբերվում ուսանողների նկատմամբ և գերագնահատում էին իրենց կարողությունները թերագնահատում ուսանողին։ Ինչ որ սահմանամերձ գյուղի աշակերտը ֆիզիկայի դասատու ունի, թե ոչ։ Եթե ինքը ֆիզիկայի դասատու չունի, ուրեմն քո երկիրը սոցիալական չէ։ Պարոն Թավազյան, 2011-ից ԵՊՀ-ում եք դասավանդում, իսկ 16-ից նաև Արտադրության ակադեմիայում։ Կային բաներ, որոնք ձեզ համար անընդունելի են, երբ դուք ուսանող էիք եւ որոշել էիք, որ երբ հայտնվեք հակառակ կողմում, հաստատ այդ սխալները չեք կրկնի։ Անընդունելի են, բավականին բարդ հարց եք տալի։ Երևի թե ինձ համար ամենաանընդունելին կամ այն բանը, որից ես ցանկանայի խուսափել, մեծամիտ վերաբերմունքն է ուսանողի նկատմամբ եւ ուսանողի կարողությունների նկատմամբ։ Կային դասախոսներ, որոնք որ եւ անպայման չի խոսքի հիմա մեր ֆակուլտետի կամ թանապես որևէ մեկ ֆակուլտետի մասին կամ որևէ անձի, կային, ես տեսել եմ, որ կային այդպիսի դասախոսներ, որոնք մեծամտորեն էին վերաբերվում ուսանողների նկատմամբ եւ գերագնահատում էին իրենց կարողությունները թերագնահատում ուսանողին։ Երևի թե ամենավատ բանն է, որ ուս դասախոսը կարող է անել։ Պարոն Թավազյան, ԵՊՀ իրավագիտության ֆակուլտետը կոնսերվատիվներից մեկն է համալսարանում, դասախոսների աշխատանքին որևէ կերպ խանգարում է։ Ես չէի համաձայնվի, որ կոնսերվատիվ է, կարող է դա արտաքին տպավորություն է թողում, որովհետև ինքը մասնագիտությունը իր բնույթով կոնսերվատիվ է, որովհետև մեր գիտությունը 2700 տարեկան է, այսինքն Հռոմից սկսած նույն գիտությունը գնում է եւ գիտությունը, որը հիմնված է կրկնության վրա այդ թվում, այսինքն անցյալին ուղված շատ հաճախ, ի տարբերություն շատ գիտություններ, որոնք ապագային են, ցավ, ուղված մեր գիտության շատ գերակշիռ մարդ անցյալի ուսումնասիրությունը, դրա համար կարող է տպավորություն ստեղծվել, որ ինքը կոնսերվատիվ է։ Բացի դրանից իրավաբանությունը ֆորմալիստական է, այսինքն մենք օգտագործում ենք ֆորմալ տերմիններ, ֆորմալ հասկացություններ, հենց դրա պատճառով կարող է թվալ, որ ինքը կոնսերվատիվ է ի համեմատ, ասենք, բնագիտական մասնագիտությունների, բայց չեմ կարծում, որ մենք առաջադեմ չէ, մենք միշտ պատրաստ ենք բացենք ցանկացած քննարկումներին, ես կարծում եմ այդպիսի խնդիր չունենք։ Մեր մոտ հենց այդ խնդիրն էլ կա, որ Բոլոնյան համակարգի ներդրումից հետո մենք այդպես էլ չհասկացանք մագիստրատուրան ինչ է։ Արդյունքում մեր մոտ իրավիճակ է ստեղծվում, երբ որ մարդը հիմնական բակալավրիատի կրթություն չունի իրավաբանության, ստանում է մագիստրոսական կրթություն ընդամենը այլ ֆակուլտետ, այլ համալսարանում, ոչ ԵՊՀ-ում, և կարող է հավակնել բոլոր այն մասնագիտություններին, որոնք որ նախատեսված են իրավաբանական հիմնական կրթություն ունենալու համար։ Երբ մենք հասկանանք, ինչ է բակալավրիատը, ինչ է մագիստրատուրան, ինչու են դրանք ընդհանրապես առանձնացված, նոր դրանից հետո կարելի է պատասխանել ձեր հարցին, արդյոք անհրաժեշտ է, որ կամ թույլատրելի է, որ իրավաբանական կրթություն, բակալավրիատի կրթություն չունեցող անձը մագիստրատուրայում մագիստրատուրայում կարողանա սովորել։ Ինչ որտեղ երբ խաղին եք մասնակցում, այո, կարող եք նշել, թե ինչ փորձառություն է ձեզ տալիս խաղը։ Ինքը սենց ասեմ, ինքը բավականին հետաքրքիր մշակութային գործիք է։ Եվ երևի թե այդ հիմա շատ ընդունված է ասել այդ փափուկ ուժի մասին, ռուսական միակ հաջողված փափուկ ուժի գործիքն է։ Բացի դրանից, մշակութային քաղաքականությունից ներելուց բացի, ինքը մտերմական հնարավորություն է տալիս ծանոթանալ շատ հետաքրքիր մարդկանց հետ, որովհետև երբեմն դու պակաս ես ունենում տենց ինտելեկտուալ խաղերի, ինտելեկտուալ շփման, երևի թե այսքանը։ 2015-ին ընդունված սահմանադրությամբ, ձեր կարծիքով նախկին սահմանադրության համեմատությամբ սոցիալական իրավունքներն առավել պաշտպանված են դարձել, թե ոչ։ Ստեղ սոցիալական իրավունքների մեջ մի հատ պաթոս կա, որը պետք է մշտապես հաշվի առնել։ Միշտ կա այդ դիխոտոմիան, որը երկու առումով է ընդվորում այդ հարցը բարձրացնելով։ Առաջինը, որ երբեմն տնտեսական զարգացմանը խոչընդոտում են սոցիալական իրավունքները, այսինքն եթե դու բարձրացնում ես սոցիալական պաշտպանության մակարդակը, քո մոտ տնտեսական զարգացումը կարող է որոշակիորեն քչանալ կամ որոշակիորեն խոչընդոտվել, այսինքն եթե օրինակ ես դու շատ ես սկսում պաշտպանել աշխատանքային հարաբերություններ աշխատողին, գործատուի մակարդակը, գործատուի կարգավիճակը ավելի վատանում է։ Դրա համար սոցիալական իրավունքները պաշտպանելիս պետությունը պետք է իր վրա վերցնի սոցիալական
իրավունքների պաշտպանության բեռը։ Մեր սահմանադրությունը ըստ իս գրված է այն տրամաբանությամբ, որ այդ բեռը փորձում է իր վրայից գցել եւ էլի մեր սոցիալական իրավունքների այս զարգացման պատմությունը դա է հուշում։ Մենակ տեսեք մեր մոտ պետությունը որևէ քայլ Հայաստանում աշխատատեղերի ստեղծման ուղղությամբ չի կատարում, բայց մյուս կողմից այսինքն ընդ որում աշխատատեղերի ստեղծմամբ ես դու կարող ես երաշխավորել սոցիալական իրավունքները, որտեղ եթե աշխատողը վստահ է, որ ինքը որևէ աշխատատեղից զրկվելով կարող է շատ հեշտությամբ գտնել այլ աշխատատեղ, ինքը երբևէ չի անդուրժի իրավունքների ոտնահարում։ Հիմա դու քայլեր չես ձեռնարկում սոցիալական վիճակը բարելավելու ուղղությամբ, մյուս կողմից դու գործատուի վրա ես դնում աշխատողի իրավունքները պաշտպանելու եւ երաշխավորելու ֆունկցիան։ Դու գործատուին դնում ես այնպիսի վատթար իրավիճակի մեջ, որ հիմա փաստացի, ես ձեզ ասեմ, գործատուն շատ քիչ պաշտպանված է դատական գործերում աշխատողների դեմ հարաբերություններում։ Սա շատ մեծ խնդիր է, պետությունը իր վրա պետք է վերցնի այդ աշխատողին պաշտպանելու, սոցիալական իրավունքները պաշտպանելու գործառույթը։ Տեսեք, մեր մոտ չկա աշխատանքի իրավունք, մեր մոտ կա աշխատանքի ընտրության ազատություն, որում դա ես երբևէ չեմ հասկացել ինչի։ Աշխատանքի իրավունք նշանակում է, որ պետությունը պետք է երաշխավորի եւ իր քաղաքականությունը այնպես կառուցի, որ Հայաստանի Հանրապետությունում ցանկացած մարդ կարող է իրացնել աշխատանք ունենալու եւ աշխատելու իր ցանկությունը։ Մեր պետությունը այդպիսի քաղաքականություն չի վարում։ Հետևաբար, եթե դու աշխատանքի իրավունքում աշխատանքային հարաբերություններում չես ապահովում դա, որևէ խոսք ուրեմն սոցիալական իրավունքների մասին չի կարող լինել։ Բացի դրանից մեկ բան էլ կա, էլ է դիխոտոմիայի մասին։ Տեսեք, ազատության եւ սոցիալական իրավունքների սոցիալականի պաշտպանության մեջ էլ հակադրություն կա։ Որովհետեւ եթե պետությունը շատ է ազատությանը ազատական քաղաքականությամբ շարժվում, մարդիկ կարող են ասել, լավ, եթե դու ազատական քաղաքականությամբ ես շարժվում, ուրեմն աշխատանքային օրենսդրությունը պետք է տոտալ հավասարություն դնի գործատուի եւ աշխատողի վրա, պետք է թոշակային ֆոնդեր չլինեն, պետք է կենսաթոշակային տարիք չլինի, կրթության իրավունքը երաշխավորված չլինի։ Մյուս կողմից էլ պետությունը, երբ որ շատ է սկսում կարգավորել այդ հասարակական հարաբերությունները, ինքը միշտ կարող է ընկնել մյուս ծայրահեղությանի մեջ եւ ղեր կարգավորի այդ սոցիալական հարաբերությունները, ընդ որում գտնել այն կետը, որտեղ որ օպտիմալ պաշտպանվում են սոցիալական հարաբերությունները եւ մյուս կողմից դու գործարքների ազատությունը չես խախտում, շատ բարդ է։ Մեր պետությունը նույնպես այդ հավասարակշռության կետը չի գտել եւ ելի համատրական կարգավորման տեսակետից մենք պետք է շատ լուրջ մտածենք այս ուղությամբ։ Եվ մյուս բաղադրությունը, տեսեք, բաղադրիչները սոցիալական իրավունքների, ես կարող եմ շատ երկար խոսել, ուղղակի երկուսը կառանձնացնեմ, կրթությունը նաեւ, ինչպես նաեւ մայրության պաշտպանությունը, կանանց իրավունքների պաշտպանությունը։ Կրթության տեսակետից մենք խնդիր ունենք, որովհետև համադրությունը թեկուզ ձևական երաշխավորելով ակադեմիական ազատությունը հնարավորություն չի տալիս իրականում իրացնել այդ ակադեմիական ազատությունը գործնականում, որովհետև մեր մոտ բույերը միշտ եղել են քաղաքականացված։ Մայրության պաշտպանության տեսակետից էլ պետությունը իրականում օրինակ հնարավորություն չի տալիս, որպեսզի մոր համար տնտեսական խթան լինի, տնտեսական խթանեն լինեն եւ հեշտ լինի երեխա պահել։ Օրինակ, չի ապահովում նախակրթարանների նորմալ ցանց եւ այլն։ Համադրության տեսակետից դա պետք է ապահովել եւ այդ մայրության օրինակ ինստիտուտը պետք է պետական քաղաքականության ուղղություններից բերել սոցիալական իրավունքների ոլորտ եւ հստակ դա սահմանել։ Պարոն Թավադյան, Հայաստանի օրենսդրությունը կարելի է թերի համարել սոցիալական ապահովության բոլոր հիմքերը ամբողջացնող իրավական ակտի բացակայության դեպքում։ Իրանք առանձին-առանձին որոշումներ են կառավարության կամ օրենքներ առանձին։ Չեմ կարծում, որովհետև դա սկզբունքորեն օրենսդրական տեխնիկայի կանոն է։ Տեսեք, մենք ունենք, չունենք հարկային օրենսգիրք, ունենք հարկերի մասին օրենք եւ ճյուղային հարկերի վերաբերյալ օրենսդրություններ, օրենքներ։ Միամենք ունենք հարկային օրենսգիրք, զուտ հարկային օրենսգիրք ունենալը մեզ ոչ մի բան չի տվել։ Այսինքն զուտ միավորել այդ ամենը ոչ մի բան մեզ չի տալու։ Իրավունքը դա հասարակական հարաբերությունների կարգավորման վերևի հատվածն է։ Այսինքն դու պետք է ունես տնտեսական քաղաքականություն, սոցիալական քաղաքականություն, հայեցակարգ, որը քո մտքում դու մշակել ես, եւ այդ հայեցակարգին ուղղելու համար, հայեցակարգին հասնելու համար նոր մշակես իրավական ակտ։ Եթե դու չունես այդ հայեցակարգը, ինչ իրավական ակտ ուզում ես մշակի, սարքի օրենսգիրք, սարքի առանձին օրենքներ, ոչ մի արդյունք չի տալու։ Մեր մոտ իսկապես հստակ մշակված սոցիալական քաղաքականություն ես կարծում չկա։
Հասարակության մեջ դժվարը Հայաստան սոցիալական պետություն է։ Գործնականում դա այդպես է, ամբողջովին այդպես է։ Ну, ворош բաղադրատարեր իհարկե մենք խորհրդային միությունից ժառանգած ունենք, ասենք, բայց մենք գնում ենք ավելի ես կարծում եմ սխալ ուղությամբ, օրինակ հատկապես կրթության ոլորտում, տեսեք, ինձ օրինակ շատ են ասում, որ խորհրդային կրթական համակարգը շատ լավն է, ես գնահատողական կատեգորիայի լավն է թե վատն է, ուղղակի խորհրդային կրթական համակարգը համակարգ է Ցանկացած համակարգ ավելի լավն է, քան համակարգի բացակայությունը։ Խորհրդային կրթական համակարգի փիլիսոփայության մեջ մտած էր հետևյալը. ցանկացած երեխա երկրի ցանկացած տեղում պետք է հնարավորություն ունենա ստանալ նույն կրթությունը, ինչ որ մայրաքաղաք Մոսկվայի կենտրոնում գտնվող դպրոցի երեխան։ Որովհետև խորհրդային միության համակարգ այնպես էր կառուցված կրթական, որ ծայրամասում ծնված ցանկացած երեխա, եթե ինքը ուներ ցանկություն եւ հնարավորություններ կրթական կամ մտավոր կարողություններ, ինքը կարող էր այդ գյուղից հասնել միջև խորհրդային միության գիտությունների ազգային ակադեմիայի ակադեմիա եւ դառնալ դրա ակադեմիկոս եւ այդպիսի դեպքեր եղել են։ Այսինքն ինքը խիստ ներառական էր։ Իհարկե ինքը որոշ թերություններ ուներ։ Հիմա մեր կրթական համակարգ այդ սոցիալական հարաբերությունների տեսանկյունից, զուտ տնտեսական տեսանկյունից հետ է գնում 19-րդ դար։ Այսինքն մեր մոտ կրթություն կարող են ստանալ որակյալ այն անձինք, որոնք ապրում են Երևանի կենտրոնում, կամ էլ այն անձինք, որոնք ունեն գումար, որպեսզի կամ այն ընտանիքները, որոնք ունեն գումար, որպեսզի իրենց երեխաներին ուղարկեն մասնավոր դպրոցներ։ Այս առումով մեր մոտ կարելի է ասել, որ կա այսպես ասած այդ Երևանյան առավելություն կամ հարուստի առավելություն, երբ որ դու այն փազուտ այն փաստի ուժով, որ ծնվել ես Երևանում, դու առնվազն կունենաս բնագիտական առարկաների ոլորտներում դասատուներ։ Գիտեք, մեր մոտ խնդիր կա ծայրամասային գյուղերում, մենք չունենք բնագիտական առարկաների դասախոսներ, դասատուներ։ Սա է այդ խնդիր, այսինքն մեր կրթական համակարգ դու պետք է նայես իրական գործածության ոլորտում, այսինքն զուտ հրահրչակել, որ մեր մոտ սոցիալական պետությունը ոչ մի չի նշանակում։ Դու մտնում ես դաշտի մեջ, այսպես ասած, եւ նայում ես, արդյոք պայմանական Գեղարքունիքի մարզի ինչ-որ սամանամերձ գյուղի աշակերտը ֆիզիկայի դասատու ունի, թե ոչ։ Եթե ինքը ֆիզիկայի դասատու չունի, ուրեմն քո երկիրը սոցիալական չէ։ Եթե քո ծնողները, քո երիտասարդ մայրը հնարավորություն չունի իր երեխային տանել մանկապարտեզ անվճար, ուրեմն քո երկիրը սոցիալական չէ։ Մնացածը ամեն ինչ հռչակագրային դրույթներ են։ Այս ամենը հաշվի առնելով, Հայաստանը արդեն 3 տարի է պարլամենտական կառավարման ձևին է անցել։ Ինչ է տվել մեզ պարլամենտական կառավարման ձևը։ Սա իհարկե քննարկման շատ ավելի լայն նյութ է։ Ասեմ ձեզ, որ ընդհանրապես քաղաքասամադրությունը դա քաղաքական գործընթացները կարգավորող հիմնական փաստաթուղթն է։ Եվ այդ քաղաքական գործընթացները կարգավորելիս դու պետք է հասկանաս կարգավորման վերջնական նպատակն է։ Որն է քո քաղաքական գործընթացների կարգավորման նպատակը։ Իհարկե շատ բարդ է դա սահմանել, բայց եթե շատ պարզ ասենք, պրիմիտիվ ասենք, այն է, որ դու ունենաս լավ կառավարիչ, լավ երկրի ղեկավարներ, իսկ վատ ղեկավարներին կարողանաս հեռացնես, ուրեմն քաղաքական պայքարից, քաղաքական ղեկավար պաշտոններից։ Դրա համար դու պետք է ունենաս մրցակցային քաղաքական դաշտ։ Այսինքն քո քաղաքական դաշտը պետք է լինի մրցակցային, պետք է վերացած լինեն այդ քաղաքական դաշտում մուտքի խոչընդոտները։ Մուտքի խոչընդոտները դրանք տնտեսական մրցակցությունից տերմիններ են, ասում են ապրանքային շուկա կա, եթե ապրանքային շուկայում կան մուտքի խոչընդոտներ, այսինքն բարդ է մտնել ապրանքային շուկա, բարդ է քո ապրանքը առաջ տանել, այդ ապրանքային շուկայում ձևավորում է մենաշնոր, հետևաբար կառավարումը, տնտեսավարումը այդ ապրանքային շուկայում լինում է անարդյունավետ, ապրանքները լինում է անորակ։ Եթե քո քաղաքական պայքարը, քաղաքական պայքարի դաշտը ունի մուտքի խոչընդոտներ, ուրեմն քո մոտ լինելու է միշտ վատ կառավարում։ Հիմա մեր Հայաստանի Հանրապետությունը այս տարիների ընթացքում, եթե զարգացման պատմությունը նայենք, միշտ քաղաքական պայքարի մուտքի խոչընդոտները ավելացել են։ Ինչ է տեղի ունեցել։ Եթե 95 թվական եւ այդ մուտքի խոչընդոտները եւ մրցակցության հիմնական ձևը քաղաքական պայքարի մեջ դա ընտրություններն են։ Մեր մոտ 95 թվականից սկսած ընտրությունների թիվը նվազել է։ 1995 թվականին մեր մոտ նախագահան ընտրվում էր 5 տարի ժամկետով, խորհրդանը 4 տարի ժամկետով, համայնքները 3։ 2005 թվականի սահմանադրությամբ արդեն խորհրդան ու նախագահան 5 տարի ժամկետով սկսեցին ընտրվել, համայնքները 4 տարի ժամկետով։ 2015 թվականին արդեն նախագահան էլ չի ընտրվում, խորհրդանական ընտրությունները 5 տարին մեկ են
իսկ համայնքային ընտրությունները նույնպես 5 տարին մեկ դարձանք։ Արդյունքում մենք որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ Եվրոպայում ամենաքիչ քանակի ընտրություններին ենք մասնակցում։ Այսինքն քաղաքական պայքարի մեջ մտնելու հնարավորությունները մեր մոտ խիստ սահմանափակ են։ Երկրորդը տնտեսական տեսակետից քաղաքական քաղաքականություն վարելը շատ թանկ է, որովհետև կուսակցություն պահելը դա թանկ հաճույք է։ Դու պետք է ունես 800 հոգի առնվազն, պետք է մարզային գրասենյակներ պահես, արդյունքում ստացվում է, որ խորհրդանական հանրապետությունում քաղաքական պայքարը շատ թանկ հաճույք է, որը Հայաստանի Հանրապետությունում շատ քիչ անձին կարող են իրենց թույլ տալ։ Բացի դրանից, խորհրդանական հանրապետությունում չկա իշխանությունների բաժանում, չկա իրար հավասարակշռում։ Դրա համար են զարգացած խորհրդանական հանրապետություններում կան ոչ, ասես, ոչ պետական հանրային ինստիտուտներ, որոնք անուղղակիորեն պայքարում մասնակցում են քաղաքական գործընթացներին։ Դրանք ակադեմիական միջավայրներն են, արմիություններն են, հասարակական կազմակերպություններն են, ինչու ոչ կրոնական կազմակերպությունները, որոնք այդ թվում նաև մասնակցում են քաղաքական պայքարին, մշակութային հանրությունը, մեր մոտ կամ մտավորական հանրությունը, մեր մոտ այդ ամեն ինչը չկա։ Արդյունքում մեր մոտ խորհրդանական հանրապետությունը ստեղծում է քաղաքական պայքարի համար մուտքի լրջագույն խոչընդոտներ, որի պարագայում փաստացի քաղաքական գործընթացների կամ ընտրությունների միջոցով իշխանափոխություն անհնար է լինում, այսինքն քաղաքական պայքարի այն հիմնական ֆունկցիան, որի նպատակը լավ մասնագետին իշխանության բերելն է, իսկ ավելի ճիշտ ձևակերպեն վատ մասնագետին հանելն է երկրի ղեկավար պաշտոնից, կոմը չի աշխատում։ Արդյունքում խորհրդանական հանրապետությունը մեր մոտ միշտ բերելու է քաղաքական ճգնաժամին, որովհետև չկա իշխանությունների բաժանում, ընտրությունների քանակը ծայրահեղ քիչ է, քաղաքական պայքարի մեջ էլ մուտքի խոչընդոտները ծայրահեղ շատ։ Մյուս տեսակետից, մյուս դիտակետից էլ որ նայենք, խորհրդանական հանրապետությունը իմ կարծիքով այդքան էլ համապատասխան չի պատերազմող երկրին, որովհետև տեսեք նույն Գենշտաբի հետ կապված խնդիրը։ Մեր մոտ փաստացի չկա երկրի ղեկավար։ Ինչքան էլ սահմանադրության մեջ նշված լինի, որ երկրի ղեկավարը նախագահն է, ինքը ոչ մի լծակ չունի։ Վարչապետն էլ փաստացի չունի հնարավորություններ Գենշտաբի, այսինքն այնքան է կարգավորումը խրթինացված, որ մեր մոտ իրականում հարց է ծագում, թե ինչպես է նշանակվում իմ ազատվում Գենշտաբ գլխավոր շտաբի պետը։ Կարծում եմ պատերազմող երկրում այսպիսի բան անթույլատրելի է։ Մեր մոտ պետք է լինի հստակ կառավարման համակարգ։ Եվ մի բան էլ ավելացնեմ, որ զուտ բարի տեսակետից սխալ տպավորություն է ստեղծվում, որ խորհրդանական հանրապետությունը ավելի ժողովրդավարական է, իսկ նախագահական հանրապետությունը քիչ ժողովրդավարական է, որովհետև նախագահական հանրապետության պարագայում անունից թվում է, որ երկրի կամ երկրի ամբողջ լծակները կախված են նախագահից, բայց իրականում այդպես չէ։ Մեր կարգի երկրներում խորհրդանական հանրապետության պարագայում գործադիր իշխանությունը անհամեմատ ավելի ուժեղ և անսահմանափակ, քան թե նախագահական հանրապետությունում, որովհետև խորհրդանական հանրապետության պարագայում մեր երկրում գործադիր իշխանությունը և օրենսդիր իշխանությունը նույնն են, նույն մարդու կողմից են ղեկավարվում փաստացի։ Չկա որևէ զսպող հանրային, ոչ պետական հանրային ինստիտուտ, համալսարաններ, ակադեմիական միջավայր, ոչ մեկ չի կարող իրան զսպել, և գործադիր իշխանության պատասխանատվության կանչողը նույն մարմինն է, օրենսդիր իշխանությունը, նույն քաղաքական կուսակցական համակարգի մեջ գտնվող մարմինն է։ Հասկացաք, իսկ նախագահական հանրապետության պարագայում տեղի ունենում երկու ընտրություն 5 տարվա մեջ առնվազն, շատ ավելի հեշտ է քաղաքական պայքարի մեջ մտնել, և առնվազն նախագան որոշակիորեն զսպվում է խորհրդանի կողմից, որովհետև զուտ գոնե թղթի վրա օրենքով իրանք երկու տարբեր ձևով ձևավորվող մարմիններ են, երկու առաջնային մանդատ ունեցող մարմիններ են։ Այս տեսակետից խորհրդանական հանրապետությունը կարծում եմ մեզ համար ծայրահեղ համապատասխան է, բացի դրանից ինքը նաև ծախսատար է, որովհետև անհրաժեշտություն է առաջացնում պահել փաստացի ոչ մի բան չանող մեկ ինստիտուտ, դա նախագահինն է, և ծախսել մեր ռեսուրսները նաև դրա վրա։ Պարոն Թավադյան, այդ դեպքում կիսանախագահական, նախագահական, թե ամեն դեպքում միապետություն ամեն ինչ։ Չէ, տեսեք, ցանկացած երկրում կա իշխող փոքրամասնություն և իշխող մեծամասնություն։ Ժողովրդավարության մեջ մեկ միֆ կա, առասպել կա, որ ժողովրդավարական կառավարման համակարգերում իբր թե ժողովուրդն է կամ մեծամասնությունը կառավարում, այդպես չէ։ Ցանկացած երկրում կա
շատ ծայրահեղ թիվ կազմող կառավարող փոքրամասնություն, փոքր թիվ կազմող եւ իշխող կամ կառավարող մեծամասնություն։ Ուղղակի ժողովրդավարական երկրներում կան ստեղծվել են մեխանիզմներ, որոնք հնարավորություն են տալիս փոփոխել այդ կառավարող փոքրամասնությունը։ Եթե դու չես փոփոխում կառավարող փոքրամասնությանը, քո մոտ ինչա տեղնում, ավելանում են կոռուպցիոն երևույթները, կաստայական համակարգը, ինչը ավելանում են ապրանքային, ուրեմն, այսպես ասած, մեր Դարոն Աճեմողլուի բարերով ասած, ինկլյուզիվ քաղաքական, էքսկլյուզիվ տնտեսական համակարգերը ավել, ուրեմն, շատանում են, արդյունքում տնտեսական քաղաքականությունը վատանում է, կոռուպցիոն երևույթները ավելանում են եւ տնտեսությունը սկսում է անարդյունավետ աշխատել։ Այս տեսակետից ժողովրդավարությունը ավելի լավ է, քան միապետությունն է, որովհետև ինքը հնարավորություն է տալիս փոփոխել այս կառավարողներին, այդ խաթարել կոռուպցիոն համակարգերը, ավելի բաց դարձնել տնտեսությունը եւ այլն։ Հիմա եթե մենք նայում ենք ժողովրդավարական համակարգերի մեջ, ամենալավը Հայաստանի Հանրապետությունում այն է, որը ապահովելու է ավելի մեծ քաղաքական մրցակցություն մի առաջին հերթին եւ ապահովելու մյուս տեսակետից ավելի հստակ քաղաքական պատասխանատվություն։ Եվ երրորդն էլ իհարկե դա շատ կարեւոր է նաեւ ավելի քիչ ծախսատար է լինելու։ Մենք եթե մենք այս 3 չափանիշներով նայում ենք, նախագահական կառավարման ձևը ամենաքիչ ծախսատարն է, որովհետեւ կա 1 գործադիր իշխանության ղեկավար նախագահն է։ Ինքը քաղաքական պատասխանատվության տեսակետից ամենահստակն է, որովհետեւ նախագահ գործադիր իշխանության ղեկավարն է, գործադիր իշխանության համար պատասխանատու է։ Կիսանախագահականի պարագայում բնականաբար գիտեք, փաստացի գործադիր իշխանության ղեկավարը նախագահն է, թղթի վրա վարչապետն է, եւ մեր երկրի պատմության մեջ եղել է, երբ որ նախագահ փոփոխել է վարչապետներին ամբողջ քաղաքական պատասխանատվությունը դրելով վարչապետի վրա, չնայած որ իրական քաղաքական պատասխանատուն ինքն է։ Եվ մյուսը քաղաքական պայքարի հետ կապված, արդեն ասացի, նախագահական հանրապետությունը ավելի մրցակցային է, որովհետև ավելի մեծ թվով անձանց է հնարավորություն տալիս մասնակցել ընտրություններին, ինչպես նաև ընտրությունները ավելի շատ են տեղի ունենում։ Այս տեսակետից կարծում եմ ամենալավ կառավարման ձևը մեր մոտ նախագահական հանրապետությունն է։ Ասեմ ձեզ, որ 95 թվականի սահմանադրությունը որոշակի առումով նախագահական էր, որովհետև նախագահն էր նշանակում վարչապետի։ Ստեղ իհարկե ԵԱՏՄ հետ կապված մի փոքր վերապահում պետք է անել, մենք ԵԱՏՄ անդամ ենք եւ այդ երկրներում կա ուրեմն կառավար կա երկրների ղեկավարների, այսպես ասած, խորհուրդ եւ կա կառավարության ղեկավարների խորհուրդ, այսինքն այդ կառավարությունների այդ մեր կառույցի տրամաբանության մեջ պետք է լինի երկրի ղեկավար եւ պետք է լինի կառավարության ղեկավար։ Այսինքն եթե մենք նախագահական հանրապետություն ենք սարքում, բնականաբար մենք պետք է սահմանենք նաև, այսպես ասած, փոխնախագահի կամ առաջին նախարարի պաշտոն, սա իհարկե շատ փոքր դետալ է, բայց եթե ինչ-որ մեկը հակադարձի սրան այդ իմ նախագահական հանրապետության տրամաբանության այդ ԵԱՏՄ-ի կառուցվածքի հետ կապված առարկությամբ, լի կարող ենք ասել, որ առաջին նախարար կարող է լինել, կամ ինչպես Ղարաբաղի սահմանադրությունն է ասում Արցախի, առաջին նախարար կարող է լինել, կամ պետական նախարար կարող է լինել, որը այսպես ասած կկատարի փոխնախագահի ֆունկցիաները, կնշանակի փոխնախարարներին կամ նախագահային առաջարկություններ կներկայացնի նախարարների նշանակման հետ կապված։ Մոտավորապես այսպես է։ Ես ընդհանրապես կողմնակից կլինեի, եթե 95 թվականի սահմանադրությունը մնար այնպիսին, ինչպիսին կար։ Ես նաև կողմնակից կլինեի նույնիսկ 2005 թվականի սահմանադրությունը կամ սահմանադրական ծառայության տեքստը մնար այնպիսին, ինչպիսին կար։ Ուղղակի մենք հասել ենք այն մակարդակին 2015 թվականի փոփոխություններով, երբ որ մեզ հրամցվել է այնպիսի կառավարման ձև, որը ընդհանրապես մեզ համապատասխան չի, եւ ինքը պարբերաբար բերելու է քաղաքական խնդիրների։ Այս համադրությունը բերել է պարբերաբար քաղաքական խնդիրների։ Ես վստահեցնում եմ ձեզ, որովհետեւ ասացի, քաղաքական ձևով ընտրությունների միջոցով իշխանությունը փոփոխել այսպիսի սահմանադրությամբ գրեթե անհնար է։ Դա բերելու է մշտապես ոչ քաղաքական միջոցներով իշխանության փոփոխություն, ինչը նույնիսկ պատերազմող երկրի, մեր նորից կրկնեմ, պատերազմող երկրի համար շատ վատ է։ Դրա համար կարծում եմ մենք պետք է փոխենք սահմանադրությունը, կառավարման ձևը, բայց մեկ վերապահումով այս քաղաքական իրավիճակը հանդարտվի, նոր անցնենք այդ հարցի լուծմանը։ Մարտի 1-ին Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ինքը նախատեսում է կիսանախագահական կառավարման ձև ընդունել հա նոր համանդրությամբ, նոր փոփոխություններով։
Ռեալ եք համարում կիսանախագահականի դեպքում, այսինքն ինչ շանսեր ունի Հայաստանը։ Դե մենք կիսանախագահական հանրապետություն ունեցել ենք եւ առնվազն կիսանախագահական հանրապետությունը ապահովել է, որ մեր մոտ երկրի ղեկավարը երկու անգամ փոփոխվել է։ Իսկ խորհրդարանական հանրապետության ժամանակ մեր մոտ երկրի ղեկավարը փոխվել է հեղափոխական ձևով։ Ընդ որում, եթե հեղափոխություն չուներ, չէր փոխվի։ Սա ամենա վատ հետևանքը կլինի եւ կա ստեղության, երբ որ քո մոտ կամ երկրի ղեկավարը չի փոխվում կամ փոխվում է հեղափոխության միջոցով կամ ոչ քաղաքական պայքարի միջոցով։ Կիսանախագահականին վերադառնալու պարագայում պետք է մեկ հարց հասկանալ, արդյոք նախագահն է լինելու գործադիր իշխանության ղեկավարը փաստացի իրական, թե ձևական առումով լինելու է վարչապետ, որը էլի կրելու է իր տանելու է իր վրա քաղաք վերցնելու է իր վրա քաղաքական պատասխանատվությունը եւ հետեւանքների հետևանքները։ Ես կարծում եմ, որ եթե մենք փոխում ենք կառավարման ձևը, ապա պետք է գնանք դասական մոդելներով, վերցնենք նախագահական հանրապետություն, քիչ գումարներ ծախսենք լրացուցիչ պաշտոնական մեքենաների համար եւ ունենք ավելի հստակ կառավարման ուղղայաց մոդել, ունենալով ավելի հստակ սկզբունքների եւ հակակշիռների քաղաքականություն։